Այսօր պատրաստելու ենք քյուֆտայով և թարխունով ապոր։ Քյուֆտայի միսը նախապատրաստում ենք մեր իմացած ավանդական տարբերակով։ Սոխին ավելացնում ենք կլոր բրինձ և կարտոֆիլ, ջուրն ենք ավելացնում և քյուֆտայից ստանում ենք փոքր կոլոլակներ։ Այդ ընթացքում նախապատրաստում ենք կանաչ սոխը և թարխունը։ Մոտ 25-ից 30 րոպեվա ընթացքում միսը պատրաստ է։ Այժմ ավելացնում ենք թարխունը և կանաչ սոխը, ապա աղ և պղպեղ ենք ավելացնում, հաւկիթն ենք հարում և վերջում ավելացնում մեր ապուրին։ Հավատացեք, շատ հետաքրքիր և անուշաբույր ապուր է ստացվում, եթե չեք փորձել, խորհուրդ եմ տալիս։ Բարի ախորժակ։